չկային մտնորինքը, սա համարեցին կարևոր խնդիր։ Եվ իրենց մտնորինքի 93 հոդվածի առաջին մասում սա համարեցին նաև այս ձևակերպում, իսկ իջավ այն ձևակերպում, որ լուծում է լիազորությունների հարցահարակած վեճերը մեկնաբանելու սահմանադրությունը։ Այսինքն մի խողովակ ընդհանրում է սահմանադրական զարգացումների դինամիզմը երաշխավորելու։ Իսկ եթե չկա այդ խողովակը փակել, այդ լիազորությունը առկայ է, և այդ խնդիրը առաջանում է, այդ խնդրի լուծումը տեղափոխվում է իրավական խնդրի լուծումը, տեղափոխվում է կամ քաղաքական կամ փողոց։ Եվ եթե դրանք կուտակվում են, առաջացնում են նաև սոցիալական դարավանդման ճգնաժամեր։ Բայց հասի չի վերաբերում միայն այս լիազորության, նաև այլ խողովակների մեկնաբանության ինստիտուտի, սահմանադրական արդարադատության լիարժեքության ապահովման ինստիտուտի, սահմանադրական օրենքների ինստիտուտի, որոնք այս երկրներում գործում են, այսինքն մենք ինչ ենք արել։ Մենք սահմանադրական փոփոխություն հասկացությունը նույնականացրել ենք գաղափարական սահմանադրական զարգացմանը։ Եթե երկրում ապահովված է դինամիկ սահմանադրական զարգացում, ապա սահմանադրական փոփոխությունները կարող են տեղի ունենալ միայն խիստ անհրաժեշտության պարագայում, երբ այդ ուտակումները տվել են որը։ Իսկ եթե այդ խողովակները փակ են, ապա մենք պետք է առաջին հետին ես փոփոխություններով բացենք այդ խողովակները և հնարավորություն կա ներդաշնել դինամիկ զարգացումների։ Այս տեսակ դեպքի բացարձակ համաձայնվելով այդ հարցակերպման վերլուծության դասած կոնֆլիկտում առաջին երկու պետք է սկսել լավորոշումից, դե մեր այս հետքում են փորձել են այդ ախտորոշումը սկսել են համաձայնական զարգացման առաջին քայլերից և բացարձակ խնդիրները ու փորձել նրանց լուծումներ դրել, սա միանգամայն ճշմարիտ փոփոխություն է։ Բայց այդ փոփոխությունը պետք է կիրառել հստակ համաձայնական առաջնահատկությունների հարթության վրա դրան խորության և համագործակցության պաշտպանությունը։ Այնպես որ հարցադրումները կիսակոտեն, ես ուշադրություն դարձրեցի այս առաջին մոմենտի պահի վրա, որը ներկայացնում է պաշտպանությունը։ Հասկացանք, որ պլան են դրել վրան այս անգամ առաջ տանել, առաջարել կամ քաշել սահմանադրական բարեփոխումների լուծը։ Նույն մարդիկ են եղել փաստորեն 10-12 տարի առաջ և այն ժամանակ էլ են պնդել, որ սա է փրկություն, այս տարբերակ, ահա, մարդն է սրա կենտրոնում և այլն, ես դրանից հետո տեղ են ունեցել դժբախտաբար, ինչպես գիտեք, մարդի մեկ էլիզանգվածային կերծիքներ մինչև հիմա տեղ են ունենում իշխանության ձևավորման մեխանիզմը կամ սահմանադրության մեջ թույլ է, կամ եղածը չի պահպանվում։ Բայց ես համոզվում ունեմ, որ ինչպիսի սահմանադրություններ լինի, եթե դա ռեժիմի մոգոնացն է, ռեժիմի ձեռքերում է, ռեժիմին է, դա ծառայելու է ռեժիմին, ռեժիմի վերարտադրման։ Եվ ի վերջո, նման նախաձեռնությունները պիտի հանրությունից գան և ոչ թե իշխանությունից։ Դրսում եթե հարցրեք, թե 1000 հոգուց քանի հոգի կան, որոնք խնդիրների ցանկում կհիշեն և կնշեն սահմանադրական բարեփոխումը։ Եկ տեսնեք, որ 100 խնդիր էլ նշեն, դրանց մեջ սահմանադրական բարեփոխում չկա։ Բոլորի համար պարզ է, որ իշխանությունը զավթած է գեղձիկներով և ուրիշ այլանդակություններով, և եղած չեղածը տնտեսությունը, բյուջեները ծառայեցնում է իշխանության մեջ եղող մի քանի հոգու անձնական և մասնավոր շահերին։ Սահմանադրություն փոխելով, ինչպիսին էլ փոխվի, ինչպիսին էլ դառնա, այս խնդիրները չեն լուծվում։ Միայն իշխանություն փոխելով կարելի համակարգը փոխել, սահմանադրությունը փոխել։ Ես համոզված եմ, որ սա հերթական տրոյական ծին է, Սերժ Սարգսյանը հրել է ներս, և այնտեղ կողքը բոլորը հավաքված, մարդկա ուզում է մեջը մտնի, մարդկա ուզում է ներգի, մարդկա ուզում է մազերը սարքի հետ ծի, ու մարդը կա կողքից ասում է, արա այդ ծին վառեք պրծնի, էլի քշել են ներս, որ խաղակ դուք դրանով։ Ցավոք, հերթական տրոյական ծինը լավ է խաղացնում են, մարզերում հյուրախաղերի են կրում սահմանադրական այդ բարեփոխումների, չարափոխումների կամ փոփոխությունների մարտի գնում են սկսում հավաքված և բերման ենթարկված լսարանների առաջ։ Սակայն նույն այդ քաղաքական ուժերը հիմնականում գոնե այսօր նույն ոչ իշխանական քարիակը, որոնք այսօր դեմ են արտահայտում, իրենց ծրագրերում գրել են 100% համամասնական ընտրությունների, պարլամենտական համակարգին անցնելու անհրաժեշտության մասին, ինչպես հասկանանք այդ, այսպես ասած, իրենց ծրագրերի ու ներկա դիրքորոշման տարբերությունը ձեր կարծիքով։ Ներկա դիրքորոշման ի նկատի ունեք այն իմաստով, որ նրանք այս փոփոխություններին դեմ են, հրա և այս գաղափարների մասին է խոսքը, ճիշտ ասած դա իրենց պիտի հարցնել, բայց մյուս կողմից կուսակցությունն իրավունք ունեն և ունեն իրենց պատկերացումները, ինչպիսին լինի երկրի դրվածքը, որ լավ լինի, իրենց իրավունք, իրենք են այդպես կնում։
Բայց կարծեմ սահմանադրության փոփոխությունները առաջ քաշողի լեգիտիմության հարցն է, որ որոշ կուսակցությունների ուղղակի ստիպում է դեմ արտահայտել փոփոխությունները։ Օրինակի համար ինչպիսի նախաձեռնություններ լինի սահմանադրության փոփոխությունների նախագծի կամ հայեցակարգի, ես համարում եմ, որ Սերժ Սարգսյանը ոչ մի պարոյական իրավունք չունի և ոչ էլ իրավասու է նման բաներ առաջ քաշելու։ Երկու պատճառով, մեկ այն էր, որ քիչ առաջ ասացի, որ հանրությունից պիտի լինի այդ պահանջը և իշխանությունը պիտի հանրության պահանջի դեպքում վերցնի և զբաղվի դրանով, մյուսն այն է, որ սրանք իշխանություն չեն, սրանք զավթել են այդ իշխանությունը մի շարք հանցագործությունների արդյունքում և իրավունք չունեն տնել սահմանադրության կամ երկրի մայր օրենքի փոփոխությունների վրա ինչ-որ խարդախություններ անեն, ավանտյուրաներ անեն և այլն։